10 տարվա ընկերություն։ Վիվասել MTS-ի հոբելյանական կարգախոսն է։ Ընկերությունը 10-ամյա գործունեությամբ սահմանել է, ինչպիսին պետք է լինի բիզնեսի իրական առաքելությունը, պատասխանատվություն հասարակության հանդեպ եւ թափանցիկ աշխատանք։ Մենք եղել ենք առաջամարտիկը կորպորատիվ սոցիալական պատասխանատվության ծրագրեր ներդրելով։ Մենք այս տարվա 10 տարվա ընթացքում ներդրել ենք մոտավորապես 29 միլիարդ դրամ սոցիալական ներդրումներ եւ նմանատիպ հովանավորչական ծրագրեր։ Vivacell MTS-ն առաջատար է բջջային ցանցի ծածկույթով։ 3G ցանցը հասանելի է հայաստանաբնակների 98.8%-ին, նույնքան էլ 2G ցանցի ծածկույթն է։ Առաջինն այս օպերատորն է գործարկել ներբեռնման միջև 150 Mbit/վարկյան արագությամբ 4G ցանցը, որն այսօր հասանելի է 7 քաղաքում։ Մենք ունենք 60%-ից ավելի շուկայի մասնապաշին։ Մենք առաջատարը եղել ենք բազմաթիվ եւ բազմատեսականի կապարներով։ Մենք առաջադարն ենք մեր հզոր արտիական եւ ամենաընդարձակ շարժական գավիթանցով։ Սպասարկման 92 կենտրոն հանրապետությունում ստեղծված օրից 1400 աշխատակից արել է հնարավորը, որպեսի բաժանորդը գոհ մնա։ Vivacell MTS-ի ձեռքբերումները 10-ամյակով չեն ավարտվում։ Առաջիկայում եւս բաժանորդներին նոր առաջարկներ եւ անակնկալներ են սպասվում։ Լուիզա Սուքիասյան, Վահե Եղիազարյան, Աշոտ Սարգսյան, այսօր։